չէին։ Այսօր որոշել եմ պատրաստել հալվա։ Պարզվում է, հալվա պատրաստելու մեջ ոչ մի դժվարություն չկա։ Պարզապես պետք է իմանալ, ինչպես ճիշտ պատրաստել։ Այսօր որոշել եմ ձեզ հետ կիսվել այն հմտություններով, որոնք ձեռք եմ բերել երկարատև անհաջող փորձերի արդյունքում։ Դե ինչ, սկսենք պատրաստել։ Հալվա պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է ալյուր։ Այստեղ ինձ մոտ 2 բաժակ ալյուր է, բաժակները 250 մգ անոց են։ Ես նախապես կսրել եմ, ինձ մոտ 300 գրամ ալյուր է ստացվել։ Կարակ, շաքարավազ։ Կարակ և շաքարավազի հստակ քանակությունը կնշեմ տեսանյութի վերջում, քանի որ նրանք ավելացնել եմ աստիճանաբար, մինչև որ ստացվի անհրաժեշտ խտությունը և անհրաժեշտ քաղցրությունը։ Եվս ցանկությամբ վերցնում ենք 1 պտղունց վանիլին։ Տավան դնում ենք կրակին և մեջը մաղի օգնությամբ լցնում ալյուրը։ Ալյուրը անպայման անցկացրեք մաղով, որպեսզի գնդիկներ չմնան։ Այնուհետև սկսում ենք ինտենսիվ խառնել, որպեսզի ալյուրը հավասարաչափ բորբի։ Տաքանալու հետևանքով հնարավոր է ալյուրի մեջ առաջանան գնդիկներ, սակայն մի անհանգստացեք, նրանք շատ հանգիստ վերածվում են փշուրների, եթե լավ խառնեք։ Շարունակում ենք խառնել այնքան, մինչև որ ստացվի մեզ հաճելի երանգ։ Սակայն չշտապեք շատ բովել և մուգ երանգ ստանալ, քանի որ կարակն ավելացնելուց հետո ալյուրի գույնը ավելի է արտահայտվում։ Շարունակում ենք խառնել։ Ահա տեսեք, ինձ մոտ բավականաչափ արդեն ալյուրը փոխել է իր երանգը և հենց այս երանգը ինձ գոհացնում է, արդեն կարող ենք ավելացնել կարակը։ Ինչպես ասացի, կարակ ավելացնել եմ աստիճանաբար, ամեն անգամ լավ խառնեմ, մինչև որ ստանամ անհրաժեշտ խտությունը։ Մի անգամից չենք ավելացնում, քանի որ եթե մի անգամից ավելացնենք, հնարավոր է, որ կարակը շատ լինի և հետո ջրիկ ստացվի հալվան, ավելի շատ հագեցած կարակով, ինչը մեզ ամենևին պետք չէ։ Ահա տեսեք, ամբողջ ալյուրը ներեցծվել կարակով, սակայն դեռ մասան չի կարողանում պահել իր ձևը, նրան հնարավոր է տալ որևէ ձև, բայց նա չի պահում, դեռ փշրվում է, դրա համար մենք ևս 1 կտոր կարակ երևի թե կավելացնենք, և կտեսնենք ինչ է ստացվում արդյունքում։ Վերջ, այլևս կարակ չենք ավելացնում, այսքանը լրիվ բավական էր։ Հիմա ամենակարևոր պահերից մեկը, ինչպես ավելացնենք շաքարավազը, որպեսզի գնդիկներ չառաջանան։ Ես ինձ համար հայտնաբերել եմ մի եղանակ, չգիտեմ բոլորն են այդպես պատրաստում, թե ես եմ ինձ համար հայտնաբերել, բայց ես վերցնում եմ թավան կրակից և շաքարավազն ավելացնում եմ աստիճանաբար արդեն ոչ կրակի վրա։ Եվ հարակարակ խառնում է, որպեսի քանի դեռ մասան տաք է, շաքարավազը լուծվի։ Այդ ընթացքում կրակին չեմ տեղափոխում, սակայն եթե խառնելու ընթացքում մասան սառչում է և շաքարավազը չի լուծվում, կարող ենք նորից տեղափոխել կարճատև ժամանակով կրակի վրա, շարունակել խառնել, մինչև որ շաքարավազը լրիվ լուծվի։ Թվում է, այլևս կրակին տեղափոխելու անհրաժեշտություն չկա, այդ պատճառով անջատում ենք կրակը։ Շաքարավազը գրեթե ամբողջությամբ լուծվել է, եթե մնան թեթև հատիկներ, նրանք այդ ջերմության ներքո էլի կլուծվեն, այնպես որ մի անհանգստացեք։ Եվ վերջում ավելացնում ենք վանիլինը, ըստ նախասիրության, ըստ ճաշակի, կարող եք ընդհանրապես չավելացնել, ես այնուամենայնիվ մի փոքր ավելացնում եմ։ Խառնելու պրոցեսն ավարտվեց, մնում է այս ամենը լցնել այն ամսեի մեջ, որի մեջ պետք է մատուցենք, և տալ նրան անհրաժեշտ ձևը։ Ես հալվային որևէ յուրահատուկ տեսք և ձև չեմ տալիս, պարզապես հավասարեցնում եմ, լավ սեղմում, որպեսզի կտրատելիս չփշրվի, և թողնում, որ սառչի։ Եթե շատ եք շտապում համտեսել, կարող եք տեղափոխել սառնարան, որպեսզի այնտեղ ավելի շուտ սառչի։ Կարող եք հալվան զարդարել ընկույզով, հալեցրած շոկոլադով, գլազուրով, ինչպես որ ցանկանաք։
Ես ոչինչ չեմ ավելացնում, քանի որ սիրում եմ հալվան իր բնական համով։ Պարզապես վրան մի թեթև նախշեր կանեմ գեղեցկության համար։ Եվ այսպես հալվան պատրաստ է։ Մնում է սպասել միջև այն սառչի և մատուցել։ Ահա եւ հալվան սառել է եւ վերջապես կարող ենք այն կտրել եւ մատուցել։ Դե իհարկե ես չեմ սպասել, որ այն իր բնականոն հունով սառչի, տեղափոխել եմ սառնարան եւ թողել ենտեղ 30 րոպե, որից հետո արդյունքը սա է։ Ինչպես տեսնում եք, հալվան շատ լավ կտրվում է եւ պահում իր ձևը։ Ինչ վերաբերվում է կարագի եւ շաքարավազի քանակին, ընդհանուր առմամբ ես օգտագործեցի մոտավորապես 180 գրամ կարագ եւ 70 գրամ շաքարավազ։ Դե իհարկե շաքարավազի քանակը հստակ չէ, քանի որ ոմանք սիրում են քաղցր, ոմանք ոչ, այնպես որ շաքարավազի քանակը ղեկավարեք ինքներդ ելնելով նախասիրություններից։ Իսկ ինչ վերաբերվում է այսօրվա տեսանյութին, հույս ունեմ, որ տվեցի սպառիչ պատասխաններ բոլոր նրանց հարցերին, ու մոտ չէր ստացվում պատրաստել հալվա։ Հույս ունեմ այսուհետ, օգտագործելով այս բաղադրատոմսը եւ այս տեսանյութը, անպայման կստացվի ձեզ մոտ պատրաստել հալվա, ինչպես եւ որ ստացվեց ինձ մոտ։ Իսկ այսօրվա տեսանյութն այսքանն էր։ Հուսով եմ ձեզ դուր եկավ։ Սեղմեք լայք, կիսվեք ընկերների հետ։ Ալիքին աջակցելու նպատակով տարածեք ալիքի հղումը բոլոր սոցցանցերում։ Շնորհակալություն դիտելու համար եւ բարի ախորժակ։